Նախորդ տարիներին ցեղասպանության տարելիցի օրվան ընթառաջ ու հենց այդ օրը մենք պահանջատիրական տեքստերով էինք խոսում ձեզ հետ հարգելի հեռուստադիտողներ։ Մենք խոսում էինք մեր ձեռքբերումների, միևնույն ժամանակային անհրաժեշտ պահանջատիրական դրվագների ու փաստերի մասին, որոնք մեզ օգնում էին միջազգային դիվանագիտության ոլորտում, մեզ օգնում էին մեր հողի վրա ամուր կանգնելուն եւ օգնում էին առհասարակ մենք մեզ հայ զգալու։ Այսօր նարատիվը փոխվել է ցավոք սրտի։ Շարունակվող ցեղասպանությունների, հայ ժողովրդի առաջ ծառացած նոր մարտահրավերների ֆոնին 109 տարի առաջ 1.5 միլիոն հայերի կոտորելը ստվերվել է։ Միգուցե ավելի ճիշտ է սա հարցականով ասել, ստվերվել է։ Այսօրվա իմ զրուցակիցը Karnik Kerkonianն է, միջազգային իրավունքի փաստաբան։ Բարև ձեզ ու շնորհակալություն այստեղ լինելու համար։ Ես եմ շնորհակալ, մերսի։ Մենք հետևում ենք երկար ժամանակ ձեր գործունեությանը ու պարբերաբար նաև մեր թողարկումներում անդրադառնում ենք այն համահայկական կարևորության հարցերին, որոնք դուք եք բարձրացնում ու իրավաբանական տեսանկյունից նաև մեկնաբանում, թե մենք այսօր ինչ իրավիճակում ենք հայտնվել առհասարակ, հուսամ ժամանակը կհերիքի այս թողարկման ընթացքում բոլոր առումներով մանրամասն խոսելու, բայց շատ կարևոր է սկզբում ձեր մեկնաբանությունը լսել, որտեղ է հիմա հայ ժողովուրդը, ուր ենք հասել։ Շատ բարդ հարցում է, շտագը, եթե մտածենք այսպեսի մեր հիմա այս ցեղասպանության բահը շարունակական է։ Հայ ազգը իսկապես հասել է այդ եզերքին, որ ովևէ մեկ սխալ քայլ կոչնչացնե մեր բեդության ճակատագիր, հայ ազգի աբական, մեր ժառանգությունը աշխարհի 4 կողմ եւ մեր ազգային աբական իսկապես վտանգի մեջ ենք եւ այդ վտանգները զանազան անգույներ գուկա երբ ասիկ ծեր նախապանի մեջ նարատիվներու մասին իսկապես մենք պետք է հասկանանք, որ մեր իրավիճակը բարձրապես զինամթերքի կամ բادرազմի գորուստի հարցով չէ փակված։ Կան նարատիվներ, որ հրամցվել են Հայաստանի, Հայության, հայ ժողովրդին, եւ այդ նարատիվները ունին միջազգային իրավունքի մեջ արդյունքներ։ Եվ դժբախտաբար կարծեք մի քիչ ուշ ենք անդրադառնանք, որ այդ նարատիվները իսկապես աստեցություն ունեցած են մեր այսօրվա իրավիճակի վրա։ Եվ վտանգավոր նարատիվներ ալկան։ Եվ ես երբ որ անդրադարձած նարատիվներու հարցով միջազգային իրավունքի ոլորտի մեջ էր, որ ինձի հատի իմ մասնակցությունս է եւ երբ ուսումնասիրեցի այդ թեմաները, արդեն սկսան մի քանի գեդեր հայտնի ելալ։ Մենք գխոսեինք բանի մի քանի դարբեր ասենք թեմաներու մասին գլսեինք ինտեգրեյշնի մասին, ինտեգրացիա, ինչպես Հայաստանի մեջ մարդկանց կփորձեին ասենք ուժեր համոզել, որ հայը, արցախցի հայը գրնա ապրիլ ապահովության մեջ Ադրբեջանի գազմում։ Մենք գիտեինք ադիգա բան ասենք մեր հասկացողությունը մեզի բարձ անցիմը հասկացողությունը շատ բարձ գնե որ այդպեսի քայլը հնարավոր չէր մանավանդ երբ որ լսեինք այդ ասենք թե ադելության խոսքերը բան dehumanization-ը որ գսեն անգլերենով որ հայերուն իբր գենթանի վերապերվեին այդպեսի խոսքերով գմոդենային մենք գիտեինք որ այդ նախագան քայլեր են առաջին քայլերն են երկրորդ ցեղասպանության եւ այդ ասենք այդ մթնոլորտի մեջ երբ որ այդպեսի քննարկումներ նարատիվներ գլսեինք որ այո հայը գրնա այսպեսի ապահովություններ ունենալ միջազգային ապահովություն եւ Ալիևը գուտա մեզի ապահովություն որ հայերը իբր minority եւ ոչ իբր ժողովուրդ որ ինքնորոշման իրավունք ունի գրնա ապրիլ Ադրբեջանի գազմում հենց այդ բահին արդեն մենք պետք է հասկանայինք որ այս նարատիվները մեզի ուղղակի սխալ ճանապարհի
վրա գտնեն եւ դեսանք որ միակ այդ narrative-ը չէր, ուրիշ narrative-ն էլ արգային Ադրբեջանը հրաբարագեր իրեն territorial integrity narrative-ը եւ ես իբր միջազգային իրավունքի կողմը երբ որ ուսումնասիրեցի այդ թեման արդեն հայտնի եղավ որ իրենց խոսքերը իրենց միջազգային հանրության հրամցված փաստարկը դգարություններ ուներ եւ լուրջ դգարություններ հիմա այս territorial integrity որ գսեն որ իրենց սահման Ադրբեջանին փաստար գայներ որ մեր սահմանները ներս մենք կրնանք վարվել ինչպես որ ուզենք մեր ժողովրդին հետ օրենքը այդպես չէ եթե նույնիսկ դուք կհավատաք որ այս արցախցի հայերը որ ունին իրենց ինքնորոշման իրավունքը իրենց բազմությունը իրենց ժառանգությունը եթե դուք իբր ադրբեջանցի կհավատաք որ այս անձերը ծեր քաղաքացիներն են նորեն այդ իրավունքը չի դար վարվելու այնպես ինչպես մենք տեսանք որ վարվում են Արցախյան խնդրի Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների առանձին դրվագներին կանդրադառնանք դեռ, բայց մի այսպիսի հանգամանք կա, որին շատ եմ ուզում կարևորություն տանք, երբ 44-օրյա պատերազմը տեղի ունեցավ, մենք կարծես թե մի տեսակ խորը թմբիրից արթնացանք ու հասկացանք, որ մեր թշնամին չի փոխվել, մեր թշնամին նույնն է մնացել ու ավելի է զարգացել, ավելի է կատարելագործվել իր բոլոր հակամարտկային գործողություններում ու այդ ժամանակվանից արդեն պարզ էր, որ խաղաղության այս նարատիվը, որը տարվում է, հիմք չունի, ամուր հողին հիմք չունի եւ պատճառներից մեկը նաև հետեւյալն է ներկայումս մեր կառավարությունը ցեղասպանության խնդիրը տեղավորում է խաղաղ գոյակցության հարաբերությունների մեջ։ Սա եւս մի նարատիվ է, որին ուզում եմ այս հատվածում գոնե դեռ դրան անդրադառնանք։ Պետությունը երբ հայտարարեցին առաջին դեմքերը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարեցին, որ ցեղասպանության խնդիրը եւ պահանջատիրությունը եւ հայ դատի հարցը ավելի գլոբալ, Սփյուռքին է պատկանում, Սփյուռքն է դրանց լոկոմոտիվը։ Ինչ վտանգներ է սա պարունակում եւ հիմա երբ նարատիվ է տարվում որ այլևս ցեղասպանությունը չի կարող դիտարկվել որպես հայ-թուրքական հարաբերությունների խոչընդոտ միևնույն է էլի տանում է այն վտանգավոր կետին որտեղ մենք կրկին կգնանք խորթմբիր մենք կրկին կկոտորվենք որովհետեւ մենք մեր թշնամուն որպես բարեկամ ենք ընկալում պետական քաղաքական ծրագրով Սա կարող եք մեկնաբանել եւ առհասարակ մեր գիտակցությունից թշնամի բառը ջնջելը, մեր օրհներգից թշնամի բառը հանելը, մեր զինանշանից Արարատի պատկերը հանելը, ինչ վտանգներ կարող է ունենալ։ Շատ կարևոր հարցումն է, վտանգները լիք են եւ կարծեմ այս նրբությունները կարելի անգլերենով արտահայտվի այս մի հարցի վերաբերյալ the national symbols, the refusal to use certain words, certain diction, certain language, contributes really to this effort to gloss over what I would consider epic wrongs, what I would consider war crimes, what I would consider genocide. And I'm not the only one that has called this genocide. And if we don't use the words, if we don't classify it the way it's supposed to be classified, we lose a very important element. And that element is the intent, the mental intent, the genocidal intent. It's not about war and disastrous consequences per se. There's another more sophisticated element. It's that the purpose of the war and the purpose of these actions was to destroy the Artsakh people. And quite frankly, Aliyev has said that as much. In fact, he has taken multiple actions that have shown that, right? He has, and some of them are so outrageous that it almost baffles the mind that these things exist. For example, the government of Azerbaijan issued a stamp, a government stamp of an exterminator in a hazmat suit, exterminating Nagorno-Karabakh of Armenians. After the forcible displacement of the Artsakh Armenians, we see he's created a bonfire, and in that bonfire he's burning the memory, the smell of the Armenian people.
it is not just the consequences of war. The language matters. What you call it matters because it describes an intent. It describes this underlying motivation. The issue, what makes genocide so precarious is that its effects are not just the people who are killed or displaced, but it has continuing effects. Where we are today in this continuum of genocide, which really has started from the Hamidian massacres in the late 1800s through the genocide of 1915, to the Shushi massacres, to the pogroms in Sumgait, Baku, Kirovabad, all the way to the Artsakh genocide. This is the reason we're here, is because there's an acknowledgement issue and there's an accountability issue. When it becomes okay to dehumanize the Armenian people, these are what the results are. So when a state approaches an enemy, and those that commit genocide are enemies, they're not just enemies of the victims of the genocide. They're enemies of the entire world of humanity. Genocide is one of these crimes that is considered ergo omnes in Latin. It's basically it is the obligation of international actors to stop genocide. That's why you find people so hesitant to use the word, because it imposes legal obligations. And I think that this is where we have to realize that any country, in this case Armenia's refusal to use those words, has legal consequences. And this is really the situation that we're at right now. And what's really kind of interesting is that this idea that, and there are realists in the world that will say, well, if we say these things, then it will harm our security, our borders. I don't know if anybody has been watching. It doesn't matter what we say. The genocidal intent of Aliyev is ongoing. It's fed. Winston Churchill said something very interesting. He said an appeaser is somebody who feeds the crocodile hoping that it's going to eat him last. We've been in a situation where all we've seen is Aliyev's appetite growing. And there's a great historical example of this, and that's 1913 in Munich, Germany, where the British were dealing with the rise of Hitler and Hitler's march into Czechoslovakia and Europe. And Winston Churchill was very famously quoted for saying exactly the quote that I gave, because he realized that unless you say what is happening, you will not stop the march of genocide. And today, when we speak about Aliyev's intentions, it doesn't stop at Artsakh. He has already spoken of Armenia as Western Azerbaijan. He has now taken control, either physical or effective control, from heights of 31 Armenian villages. We're in a very difficult reality. And if we don't speak our truth, that vacuum is filled by narratives, by discussions, by arguments that work only against us. Շատ կարևոր կետ եք հիմա դուք նշում, ներողություն է որ ընդհատում եմ, բայց դրա շարունակությունն է, քանի որ շեշտեցիք երկու կարևոր միտք, որ իրավական անպատասխանատվությունը հետևանքներ է բերում նաև շարունակության, ու նաև որ ճշմարտության մասին խոսելը շատ կարևոր է, այս պարագայում դեռևս 1960-ական թվականներից Թուրքիան շրջանառության մեջ է դրել մի թեզ, որ ցեղասպանություն չի եղել, 1.5 միլիոն հայ մեր տարածքում չի ապրել, եւ եթե ապրել է եւ եթե եղել է, բերեք ցուցակներ։ Մինչև այսօր նույնիսկ հոլոկոստը հրեաների ցեղասպանության թիվը հստակ չէ։ Այս առումով մեր պետությունը եւս հիմա առաջ է տանում թուրքական այդ թեզը, որ եկեք սկսենք ցուցակագրել 1.5 միլիոն հայերին, ովքեր կոտորվել են ցեղասպանության ժամանակ։ Ինչ վտանգներ սա կարող է բերել, եւ այս առումով ճշմարտության մասին խոսելիս արդյոք կարեւոր է այդ ցուցակը, որի մասին հիմա մեր պետության առաջին դեմքերը խոսում են ցեղասպանության տարելիցին ընդառաջ։ Գիտեք, երբ որ
Մոնտի Մելքոնյանը ասա, որ եթե Արցախ գործընծնենք դարձնենք մեր ազգի վերջին էջը։ Այս թեզերը այդ վերջին էջը դարձնելու թեզերը ուղղակի Ադրբեջանը եւ Թուրքիան այս իրավիճակի մեջ գտնեն եւ գտեսնան հոյագապ մի արիտ, որ գրնան չնչել բադմութենե այդ փաստարկները, այդ իրականությունը, այդ փաստերը, որ մինչև հիմա իրենք կամ Թուրքիան մանավանդ 1915-ի չարտի մասին է որ գխոսին, գդարաբի, ինքը գդարաբի միջազգային հանրության մեջ, որով այդ վերքը թերգա իրեն վրա։ Մենք այսպեսի թեզեր հրաբարագելով ինչ կնենք, մենք արդեն այդ թեզերուն արիտ կուտանք եւ մեր իրականությունը արդեն գսկսենք հարցքնության դակ տնել։ Եվ ադի գիտես ազգային կողմը ադիգա մի լուրջ վտանգ է, բայց միջազգային իրավունքի կողմը Բեդությունը ունի հնարավորություններ, ունի միջազգային իրավունքի, ասենք, հարթակներ, որ այդպեսի որ քայլեր առնե, որ ճշտե եւ բաժե այդ Թուրքիան, Ադրբեջանը իրենց հանձնագործություններու համար։ Երբ որ իդ քաշվին այդ նպատակեն, ինչպես որ նախաբես ասինք դեղը հուքա որ կքաչալերես այդպեսի հանցագործություններ, որ շարունակվին։ Կարծեմ շատ մեծ սխալ է մարդ մտածել թե ինչպես կմոտենանք այս հարցերուն եւ մեր ասենք թե անվտանգության համար մեր այս փաստարկները ջանաչումը ցեղասպանության եւ արդարություն բահանջելը ցեղասպանություն այդ փաստարկները այդ շարժումները մեզի համար անվտանգության սույն մնեն որով միջազգային հանրությունը գտեսնա այդ քայլերը եւ եթե մենք իդ քալենք եւ ասենք թե եկեք խոսենք այսօր մասին այդ երբ որ արդեն աշխարհի 4 կողմ բեդություններ եւ բադմապաններ արդեն փաստեր են որ ցեղասպանությունը եղած է եւ շատեր ալ հիմա գխոսին որ այդ ցեղասպանությունը կշարունակվի բայց նույն այդ պահանջատիրական սկզբունքներից ելնելով նույն միջազգային իրավունքի դատարանները օգտագործելով մարդու իրավունքների միջազգային դատարանները մեր պետությունը հիմա առաջարկում է եթե լինի խաղաղության պայմանագիր արդեն հնչել է այդ միտքը որ եթե ստորագրվի խաղաղության պայմանագիր ապա այլևս իմաստ էլ չի ունենա միջազգային դատարաններում արդարության վերականգնում պահանջել արդյոք սա ճիշտ մոտեցում է եւ իրականության մեջ արդյոք մենք կարող ենք այդ նարատիվին ենթարկվել եւ հույս ունենալ որ խաղաղ գոյակցմամբ Ադրբեջան-Թուրքիա տանդեմին կարող ենք դիմակայել տարածաշրջանում Թույլ տվեք որ ադիգա անգլերենով պատասխանեմ որով արդեն կորձնական ասենք լեզվի մի քանի կարևոր կետեր կան When they speak of withdrawing cases what we're really doing with an action like that is we're cutting the actual processes that prove that what has happened to us or what is happening to us is based on hatred, is based on dehumanization, and really is the underpinning for genocide. Can that happen? Is it possible that a treaty pull back legal cases? Yeah, it can. I mean, that's something that could happen. Not the agreements that are being struck today, not the direction that one can see, because the ultimate agreement, if the ultimate agreement recognizes genocide, forced displacement, the genocide of the Artsakh people, and has remedies for that, if that's the agreement we're going to have, then pulling the cases back makes sense. But that's not what's on the table. What's on the table is if this is true, if that these types of discussions are happening, the idea of pulling
cases back to make an agreement is giving away our narrative, our strongest position that we've had in this endemic struggle with Azerbaijan. And I think what's really, really important to note here, in the international legal world, that has been the sector of Armenia's resistance that has been the most successful. And that's why it causes an issue for Azerbaijan, because it's identifying the truth. You know, the work of Yegishe Giragosyan and others has really created a foundation where we're able to show that the motivations of Azerbaijan to undertake these acts is based on hatred, is based on violations of international conventions. In fact, the convention that is being brought at the ICJ, the International Court of Justice, relates to the issue of the International Convention on the Elimination of Racial Discrimination, which convention was put as a stopgap measure in order to prevent genocide from occurring. That's the reason that convention exists. And so to say that we're going to pull those cases back is essentially taking one of the strongest countermeasures that the Armenian nation, the Armenian state, the Armenian people have had, and relegating it to nothing. It will have consequences. It will have consequences because I'll give you one simple example to see how dangerous those types of discussions are. One simple example. There is a decision from the International Court of Justice that says today that the Berzor corridor needs to be opened in both directions. That is a decision that is still in force today. That is of geostrategic importance for Armenia's security. This is about territory to a place where the Artsakh Armenians have an internationally recognized right of return. This is a huge geostrategic importance. The idea that there is an International Court of Justice decision saying that corridor needs to be open both ways. That is in force today. So not only do we lose by pulling a case back, not only do we lose legal position, but we are also endangering our geostrategic position. So I think that there's many levels of danger in pulling back one of the most successful arms of the Armenian state's resistance to Azerbaijan's ongoing attacks and ongoing efforts to claim territory and essentially, quite frankly, to colonize the Armenian state. Բայց հակառակ հարց եւս կա։ Մենք տեսնում ենք միջազգային դատարանների եւ դատական միջազգային ատյանների որոշումները, որոնք հրապարակվում են, մենք բազմաթիվ ելույթներ ու դատապարտող բանաձևեր ենք տեսնում, բայց դրա արդյունքը չենք տեսնում։ Հիմա եթե Ադրբեջանը ունի այդ ինքնավստահությունը իր գործողությունները, ինչպես դուք եք նշում, անդադար հարձակումները շարունակելու եւ Հայաստանի Հանրապետությունը գաղութացնելու, այդ պարագայում ինչ արժեք ունի միջազգային դատարանի բանաձևն ու որոշումը։ Ադիգա շատ լավ հարցում է եւ շատեր կհարցնի եւ միայն այս ասենք թե Հայաստանի Ադրբեջանի միջև հարցի վերաբերյալ չէ։ Այս հարցը կարևոր հարց մնե եւ պատասխանը այս ծավով մոդենանք, որ երբ որ մարդ միջազգային իրավունքի որոշումներու մասին, թադարանի որոշումներու մասին մտածե, պետք է հասկանանք ասի իբր ոլորտներ, գա միջազգային իրավունքի թիմեր, փաստարկներ, թադական գործեր, որ արդյունավետ կլան, արդյունքներ մեզի մեր փաստարկներուն քրավոր ծևով արարգամը գուտան, մեզի ցույց կուտա, որ ոչ թե մենք կսենք, այլ 15 կամ 13 որոշումներու վերաբերյալ դարբերություններ կան, թե որ, բայց գսեն որ այո, այս քայլը ճիշտ է, կամ այս կառավարությունը սխալ քայլ արած է։ Երբ որ այդ թադական կորձերու որոշումները ներկայացվին, պետությունը ունի այլ երկրորդ քայլ, թիվանակիտական քայլեր, քաղաքական քայլեր, որ ինքը պետք է առաջ տանի։
միջազգային թադավորներու կորցը շատ կարևոր է, բայց սահմանափակված է մի ցևով։ Կարևոր է որ այդ շահերը փերենք եւ հրամցնենք բեդության ազգին եւ բեդությունը կորցած է օգտագործե իրենց ասենք թե մույս նախարարությունները որ առաջ տանին այդ թեմաները որ հիմա փաստված են ուրեմն թիվանակիդական քայլեր կան որ պետք է այդ որոշումներուն բահանջքները ներկայացնեն եւ կորցածեն այդ որոշումները իբր զինամթերք միցևով ասենք թե միջազգային իրավունքի զինամթերք այդ negotiation-ներու ժամանակ կամ քաղաքական որոշումներու ժամանակ որ իրավունք չի գա այսպեսի քայլ առնելու եւ դուք ասենք Ադրբեջան թեր բարդավոր եք որ ծեր միջազգային բարդականությունները գադարեք եւ մինչեւ որ այդ միջազգային իրավունքի բարդավորությունները չգադարեք մենք առաջ չենք կրնար եթալ ուրեմն ասի արդեն գմտնե թիվանակիդական ոլորտի մեջ բայց կարևոր է միջազգային թադարանի enforcement mechanism-ներու մասին եւ որ մարդ խոսի ադի արդեն ասենք թե միջազգային հանրության մեջ ունի իր քաղաքական հարցերը չէ ադիգա շատ բնական է բայց որոշումները նորեն ուժ ունին իբր փամփուշտ որ օգտագործվին բանի թիվանակիդական կորձունեության ժամանակ քաղաքական կորձունեության ժամանակ բայց հարցը այն է որ եթե մենք հագարակ քայլեր առնենք ասենք որ այս փամփուշտները ունենք այս բան միջազգային իրավունքի զինամթերքը մեր ցերկն է բայց պիտի չօգտագործենք եւ ավելի վատ պիտի ետ քաշվենք ասոնց մե կնշանակե որ մենք արդեն անցած ենք մի դարբեր փուլ որ մենք նույնիսկ մեր շահերը չենք կրնար իրականացնել ես չեմ կարծեր որ ադիգա միջազգային իրավունքի տգարություն է կարծեմ ադիգա բեդություններու մոդեցումը այդ որոշումներու դգարությունը հոնգլա Մենք դեռ կանդրադառնանք էլի հայ-ադրբեջանական հարաբերությունների օրեցօր ահագնացող խնդիրներին, բայց քանի դեռ դրա առիթը ունենք վերջապես ձեզ հետ խոսելու եւս մեկ այլ կարևոր թեմայից ուզում եմ անպայման անդրադառնանք, խոսքը Երուսաղեմում հայկական եկեղեցապատական հողերի օտարման խնդրի մասին է, երբ առաջին օրերին արդեն պարզ դարձավ այդ լուրը եւ տարածվեց ու մեր հայրենակիցները Երուսաղեմում սկսեցին իրենց բողոքի ակցիաները Դուք առաջիններից էիք, ովքեր արձագանքեցին, աշխատանքային խումբ կազմեցիք եւ մեկնեցիք Երուսաղեմ տեղում ծանոթանալու խնդրին։ Կմեկնաբանեք այս իրավիճակը եւ մինչեւ այսօր մենք տեսնում ենք, որ հանգուցալուծում չկա այդ խնդրի։ Ինչ է հիմա ընթացքը, ինչ է տեղի ունենում եւ այս պահին ինչ իրավիճակ է Երուսաղեմում։ Ու եւս մեկ ավելացում եմ այստեղ ուզում անել, որ ընդհանրական հարցից նպատակը եւս պարզ լինի, Արդյոք այս խնդիրը եւս կարելի է համարել կազմակերպված արշավ հայության, հայ ժողովրդի եւ նրա ունեցվածքի դեմ ամբողջ աշխարհով մեկ։ Շատ շնորհակալ եմ այդ հարցումի համար։ Նախ կարծեմ պետք է սկսենք հասկանալով, որ Երուսաղեմի հայությունը բարձ քաղուտ չէ, համայնք չէ։ Հայերս ունին կարգավիճակ Երուսաղեմի մեջ, կարգավիճակ օրինավոր կարգավիճակ անգլերենով գսեն the status quo հայերս արդեն ոչ թե միայն ժառանգություն ունենք այդ իրավաբանական կարգավիճակը ունենք դարիներով հայրու դարիներով ուրեմն ինչպես որ մարդ գիտե Երուսաղեմը բաժնված է 4 մասի մի մասը հայերուն կպատկանի Եվ երբ որ ասենք, որ հայերուն կպատկանի, այդ ասել է թե ընդհանրապես հայոց բարդիարքարանը ունի այսպեսի ղեկավարության բաշտոնը, բայց ունենք համայնք, ունենք ժողովուրդ, որ կգոչվին քաղաքացիներ, որ հոն ապրեր են չարթեն առաջ, ցեղասպանության են առաջ,
անշուշտ ցեղասպանութեներ վերջ, շատերը եկան եւ բնակեցան դեղահանվածներ եկան եւ Երուսաղեմ մնացին, բայց մեկ բանը որ չենք հասկանալ, մենք 1948-ին, երբ որ Իսրայելի պետությունը ստեղծված էր, ունեինք հին Երուսաղեմի մեջ, հայոց թաղի մեջ, ունեինք մոտ 20,000 հայություն, ժողովուրդ, 20,000 մարդ, ընտանիքներ, դպրոցներ, անշուշտ եկեղեցիներ, մշակութային կառույցներ, եւ դարիներով ընթացքին այդ ժողովուրդը, այդ ժողովրդին քանակը բացեր է եւ մինչեւ հիմա հասցած ենք այդպեսի վտանգի, որ 2000-ն ավելի քիչ հայ մնացել է։ Adică ասել է թե մոտ 90% հայաթափման իրավիճակ գտեսնանք այս ժամանակին։ Եւ ճիշտ հենց այս ժամանակն է, որ այս ինչպես կգոչեն անգլերենով settler movements գտիրախեն զանազան քաղաքներ, զանազան շենքեր, զանազան գալվածներ, որ կրավեն, որ եւ հայերը արդեն որով այդ ասենք թե ժողովրդի քանակով արդեն դգարացել ենք, այդ դգարության հոդը արդեն իրենք կառնեն եւ արած են։ Այս թեփքերը որ կտեսնանք եւ հիմա գխոսենք ավելի իրավաբանական կողմը թե ինչ ու որ մեկ իրավիճակի մեջ ենք, այս settler-ի շարժումները լատին եկեղեցվո թեմ եղած է, Roman Catholic եկեղեցվո թեմ եղած է, հույներուն եղած է, հիմա այս ասենք թե մեր գարկը հասած է հայերուն։ Եվ հետաքրական հարցումն է, որ ասիկա գրնա համարվիլ, ասակ ավելի ընդլայն շարժումը հայ ժողովրդի թեմ։ Հետաքրական է, որ ինչպես գիտեք, Իսրայելը շատ մտերիմ ցևով Ադրբեջանի հետ աշխատած է դարիներով եւ դարիներով ասենք կոնե 2012 թվականին արդեն զինամթերքի փոփոխություններ գլան եւ արդեն բեյսեր բաներ սարկված էին այն ժամանակ, որ Reuters-ը ադիգա արդեն հրաբարագեց, որ այսպեսի փոխացումներ գլան եւ նույնիսկ 2020 բادرազմի ադեն 2020 բادرազմի ասել թե սկիզբը գտեսնենք օտոներ, որ հայոց թաղամասեն գանցնեին ադրբեջանական թրոշակներով։ Այդ մտածելակերպը, որ հայերը dehumanize կրնան կնել, որ դեղերնին չէ, որ չեն եկած իբր դեղացի։ Այս թեմաները նորեն կլսենք մենք Երուսաղեմի մեջ, որ ինչ կորձ ունիք դուք հոս այս մեր Երուսաղեմի մեջ։ Ուրեմն այո, կան այդ կարևոր գաբերը, հիմա չենք գիտեր թե ադիգա պետական մինչև պետական մագարտակի հասած է կամ ոչ, բայց բարձ բան ասեմ, երբ որ մենք մեր ասենք թե միջազգային իրավունքի փաստաբաններու խումբը ստեղծեցինք եւ կացինք եւ fact finding mission-ին, ասիկա գլա մոտ 1 տարի այս գործով կսպաղվենք, Գարողազարյանը մեր հետն էր, Արման Թաթոյանը, Լիզ Ալդաժանին, որ այս հույներու кейսի վրա աշխատեցավ եւ Անի Նազարյան, ուրեմն 5 փաստաբանով կացինք եւ ունեցանք 36 ժողով 10 օրվա մեջ ամեն ասենք թե իսրայելական կառավարության հետ, պաղեստինյան կառավարության հետ, ամեն եկեղեցվո պատրիարքներու հետ եւ անշուշտ հայ ժողովրդի համայնքի հետ եւ անդրադարձանք, որ եւ այս քննարկման ժամանակ, երբ որ մենք նստեինք եւ զրուցեինք, թե ինչ սորվել ենք, ինչ չենք սորված, սկսանք տեսնել նմանություններ։ Երբ որ գամուրջը կոչվեցա բլոկադայի ժամանակ, այդ մեքենաները, որ գօգտագործվեին այդ գամուրջի վրա, նույն մեքենաներն են, նույն equipment-ն է, որ իսրայելցիները գօգտագործեն Պաղեստինի մեջ։ Նույն։ Ուրեմն մենք անդրադարձանք, որ գեցեք միայն զինամթերքի trade չէ ասիկա, խաղապարի trade ալկա։
Եվ ինչ ասենք թե բլոկադան եւ հետո ethnic cleansing-ը որ դեսանք Արցախի մեջ, շատերը գրնան եւ գիտեմ որ բազմության մեջ երբ որ ետնային այս մի քանի ասենք թե 10-20 դարվա ընթացքի իրադարձությունները մարդիկ դիտեն որ ինչ որ եղավ Արցախի մեջ այդ Արցախի չարտը was a precursor to what is happening today, what we're seeing today in Gaza. The methods are the same. There are so many methods in that small period of time after the war in 2020 that resembled methods used by Israel against Palestinians. The cutting off of resources, water, gas, the constant bombarding of villages, shooting individuals that are farming and involved in daily tasks. This causes psychological issues, not only physical security, but psychological insecurity. And so these methods, the equipment used, the way the checkpoints operated, this was really shocking for us who had just seen what is happening in the West Bank. So there are a lot of similarities. I don't think that enough work has been done, enough research has been done to really identify how deep these relationships are. But I think it's impossible to say that what has happened to the Artsakh Armenians is not related to what is happening with the Jerusalem Armenians. It's amazing because the young men on the ground that are protecting the Armenian corridor today, they see the tie very well. They see the link very well. And that's really important to understand because it means that they are feeling that sense of oppression, the idea that there is an attempt to displace them from Jerusalem. And so where we are in the reality of this situation is really important because it shows something that I think that we as Armenians need to find again. The settlers that are attacking the Armenian corridor and the Cow's Garden, Goverum Bardes, it was called the Armenian Garden in the day, a place where, this is a place where genocide survivors came for refuge. You know, that garden is a strategically important place. It's the highest point in the old city, physically the highest point. It stands at a very unique spot in that from West Jerusalem, which is Israel, coming into occupied Jerusalem, right, which is East Jerusalem, which is internationally recognized as occupied Jerusalem, the only road you can take a car to get to the Jewish corridor is through the Armenian corridor. Now, we have had many incidents leading up to this where Armenian priests are spit at, where Armenian priests are hit, where Armenians are discriminated against by settlers and extremist groups who are trying to go from West Jerusalem into the Jewish corridor. You have to pass through the Armenian corridor. So we stand at a strategically important spot. You can't ignore the fact that so does Artsakh, so does Sunik, so does Armenia. We're always going to be in a strategically important spot because we are a historic people. We will be in the historically important spots, but we have to understand what that means for us. And I'm proud to say that the boys on the ground understand that. They really understand their place in history. They understand that this struggle should be the struggle that awakens the world to what is happening to the Armenian people and awakens the Armenian people to what it is that we can achieve. Now, there have been a number of attacks by Jewish settlers that have come and tried to dislodge the boys, to take them off protecting the property. And they're armed. They're armed with, machine guns. They're armed with attack dogs. And these settlers are not indigenous. They're not people that are born in Jerusalem for the most part. Some of the ones we identified, we understood are from Brooklyn or from Florida. I mean, think about the ideology that fuels that, to say, this is not yours, this is mine. These are ideologically driven actions.
But our boys, unarmed, have been able to withstand the attacks by the armed settlers and to push back. And where it stands today is that we are on 24/7 watch on the property, physical watch. They sleep there, they eat there, they rotate so that they can go about their basic lives. And it's been over 175 days that they have been in physical presence of the area that is now becoming a really significant flashpoint in the issue of Jerusalem. Իսկ ոնց է դա կարգավորվելու եւ կամ լուծվելու հիմա, եթե դուք գնացել եք եւ ուսումնասիրություններ կատարել եք, ենթադրենք, եթե փաստաթուղթը անօրինական է կամ օրինական է, ուզում եմ այդ խնդրին եւս անդրադառնանք, արդեն ստորագրվել է դա եւ դե ֆակտո արդեն ում որ պատկանում էր, իսկ դա պատկանում էր մեր եկեղեցուն, հանձնել է շահագործման, ստորագրելով, որտեղ անօրինականությունը եւ ինչ է տեղի ունենում այդ ֆոնին։ Այդ հարցումը կարևոր է եւ պատասխանը մի քանի հատ նրբություններ ունի։ Նախապես ասեմ, որ թադական կորձեր առաջ կերտան։ Բادرիարքարանը թադական կորձ բացավ, իսկ խաղուտը, հայ խաղուտն ալ թադական կորձ բացավ ոչնչացնելու, չեղարկելու պայմանակիրը։ Ես կրնամ խոսիլ խաղուտի թադական կորձի ապացույցներու մասին եւ մեր փաստարկներու մասին։ Գիտեք, հայ խաղուտը, այս հողամասը պատկաներ է հայ ժողովրդին մոտ 600 տարի, 550 տարի։ Եվ ժառանգությունը որուն դրված է այսինքն շատ կարևոր հարցում է, որ մենք մեր միջազգային փաստաբաններու խումբը ունենք նույնիսկ Երուսաղեմի մեջ փաստաբաններ, հրյա փաստաբաններ, բաղեստինցի փաստաբաններ եւ ուրիշ փաստաբաններ, որ մեզի գոկնեն եւ մեր թիմի մասնագից են։ Եվ մեր կորձընթացը, իրավաբանական կորձընթացը լույս բերավ, որ այս հողը, այս գովերու բարդեզը, ինչպես անգլերենով կսեն trust document է, արաբերենով waqf կսեն, եւ Օսմանյան ժամանակ, երբ որ քննված էր այս հողը, ժառանգությունը վերջի վերջո գերտար հայ ժողովրդի, հայ խաղուտին։ Ուրեմն հարցը գուքա թե ով իրավունք ուներ հողը ծախելու։ Հիմա գա անշուշտ, ինչպես որ Բادرիարքարանը իր թադական փաստի մեջ, թադական կորձի մեջ նշեր է, որ խարթախություն կար այդ կորձընթացի մեջ, խարթախություն եւ Zana Capital ընկերությունը, որ իսրայելական ընկերություն մնե, որ կպատկանի Դուբայ ընկերության եւ կպատկանի թեր ուրիշ դերերու, որ այդ ընկերությունն ալ շիդագը ստեղծված էր ոչ թե պայմանակիր ստորագրութեն է առաջ, բայց վերջ պայմանակիրը ստորագրվել է, հետո ընկերությունը ստեղծվել է, որ այդ պայմանակիրը ստորագրեց։ Ուրեմն կան այսպեսի նրբություններ, որ կարևոր է մարդ հասկանա, թե այսի պայմանակիրը ստորագրվել է ու վերջ չէ։ Նույնիսկ ուրիշ հարցեր ալ կան, որ եւ մենք մեր թադական կորձի մեջ այսպեսի հարցեր ալ մեջտեղ բերենք, որ այսպեսի որոշումները կենթարկվին ավելի լայն մարմին, եկեղեցու ավելի լայն մարմիններ են, որ ասենք թե ինչպես որ եկեղեցիներ ունենան իրենց board of trustees կամ իրենց ավելի ասենք թե լայն խումբերը, որ այսպեսի կարևոր որոշումներ կտան։ Եվ արդեն վարդապետներ կային 31 վարդապետեն 17-ը, որ ստորագրեցին թուղթսին, որ ասիկա մեր կանոնակրի համեմատ կորձընթացը չէ։ Ուրեմն այդպեսի հարցեր ալ կան, authority հարց, did the patriarchate have authority։ Բայց մեր փաստարկն ադիգա թեր ուրիշ մեր ասենք թե մեր թադական կորձի ասենք թե ուղղությունը թեր ուրիշ հարթագի մը հաստուցած է, որ նույնիսկ իրավունքը
իրավունքը չի գար, որով այսպեսի հողմը վարձու դալու ձախելու առանց համայնքի հասկացողության եւ համացայնության, որովհետեւ վերջի վերջո այդ ժառանգությունը կմնա ժողովրդին եւ ժողովուրդը առաջին օրեն եւ երդասարտները Հակոբ Ջերնազյան եւ Սետրակ Բալյանը իր Save the Ark movement-ը որ գոչվի առաջին օրեն արդեն իրենց հագարակ լալա հայտ բան ապացուցեցին եւ պրոտեստներ բաներ եղան ուրեմն շատ բարձ է որ գան այսպեսի օրինավոր օրենքի վերաբերյալ հարցեր որ իսկապես վտանգի մեջ կտնեն այդ փաստարկին որ բարձ համացանակիր ստորագրվեցավ եւ ու վերջ հիմա երբ որ այս թադական կորձերը բացվեցան եւ տեսանք որ այդ որ պատասխանը այսպեսի հարցագումներ են արդեն ակնհայտ եղավ որ այս ընկերության հիմքը այս ընկերության դագի ասենք աջակցողները գաբեր գրնան ունենալ այս settler-ի շարժումի հետ եւ ուրեմն այդ ուրիշ թուրեր կփանա թե այսի ինչ տեսակի բաներ պայմանակիրեր կամ հարաբերություն մներ ուրեմն լուրջ հարցեր կան ուրախ եմ ասելու որ մենք երկու կողմեն գտնվենք այս իրավիճակի մեջ ճիշտ թիրքերուն առաջինը հողին վրա արդեն մեր դղակը կանգնած են եւ ամեն օր 24 ժամ 7 օր շաբաթը գեցած են հոն եւ կպաշտպանեն մեր բան գովերու բարտեզը երկրորդ կողմը անշուշտ այս թադական կորձերը որ այդ կորձընթացը երկար կորձընթացներ կլան բայց կարեւորը մարդիկ հասկանան թե այդ փաստարկներու հիմքերը ինչ են Մենք իրականում աշխարհով մեկ կանգնած ենք շատ բարդ իրադրության առաջ, սկզբում էլ նշեցի, բավականին լուրջ մարտահրավերներ են մեր առջև, որոնք օրեցօր ավելի են ահագնանում։ Հիմա ինչ տեղի է ունենում Տավուշում, մոտավորապես նույն պատմությունն է, ինչը Երուսաղեմում է։ Դրա համար շատ եմ ուզում այս թեմային եւս անդրադառնանք, ինչ որ օրինական համարվող փաստաթղթով Տավուշը առանձին հողակտորներ Տավուշից հանձնում են Ադրբեջանին։ Արդյոք սա օրինական է թե ոչ, եթե ծանոթ եք խնդրին փաստաթղթային առումով եւ արդյոք այս առումով եւս մենք կանգնած ենք հենց այդ նույն ոչնչացման եւ կամ հայ ժողովրդի նկատմամբ կազմակերպված արշավի առաջ։ Սա է արդյոք իրականությունը։ Գիտեք, Տավուշի հարցը բարձաբես վերջին թեփքն է, որ մարդ եթե Ալիևին խոսքերուն հետևի, կտեսնա, որ ասիկա բնական է, որ պիտի շարունակե իրեն քայլը թեպի Հայաստանը ասենք քրավելու ուղղակի։ Արդեն բادرազմի ադեն Արման Թաթոյանի fact finding-ի կորձերուն, երբ որ մարդու իրավունքներու պաշտպան էր ակնհայտ եղավ որ Ադրբեջանի զինվորներ ունեին քարտեզներ արևմտյան Ադրբեջանի քարտեզներ իրենց քրբաններու մեջ որ ցույց կտար թե նույնիսկ Երևանը կհավատային որ կպատկանի իրենց ուրեմն ասիկա այսպեսի թեփքեր պիտի տեսնանք շարունական Տավուշի հարցով երկու բան կարծեմ կարևորսելու թիվ 1 ուրախ եմ որ անդրադարձար որ Երուսաղեմի նման ասենք թե այսպեսի զարթոնք մը կտեսնանք մեր ժողովրդի մեջ եթե ունիս ժողովրդավարական բեդություն մարդ կթիդե թե ժողովուրդը ինչ կուզե Եվ ակնհայտ է, ինչպես որ տեսանք այս մի քանի օրվա ընթացքին, որ ժողովուրդը համաձայն չէ, որ այսպեսի քայլեր առնենք։ Հիմա միջազգային իրավունքի կողմ է, ինչպես մարդ կմոտենա այս։ Կարծեմ կարևոր է, որ ասիկա բարձ սահման քրելու քծելու հարց չէ։ Արման Թաթոյանի անունը հիշեցի, որ բادرազմեն ամիջապես վերջ։ Պարոն Թաթոյանը ասավ, որ այս delimitation demarcation-ի կորձընթացը մարդու իրավունքներու
սույն մունի, որ պետք է ուսումնասիրվի. So I will say this part in English because I think it's important from an international law perspective. The delimitation and demarcation of borders has to include a human rights element. We see in Shurnukh, for example, this border cuts through a person's home, where the garage is in one country, apparently, and the home is in another country. Տավուշում դա անցնում է դպրոցի մեջտեղով. Դպրոցի մեջտեղով, exactly. These are not, this is why I believe that the process itself is not is a process of pressure, of military threats, and not a process of reasoned demarcation. You cannot have unilateral peace. That doesn't exist. Peace is a collective process. Mm-hmm. And when you have one country constantly demanding and threatening military force, and another country saying, well, we're going to be attacked, so we better hand this over, this is not a demarcation or delimitation or boundary dispute. This is not how disputes. The International Court of Justice hears many cases, has heard many cases. One very well-known one is the one between Cambodia and Thailand about where to draw the border. There are peaceful ways to divide a border. That's not the process. That's not what Aliyev wants. Aliyev doesn't want a legitimate peace process. Aliyev doesn't want a border demarcation process. What he wants to do is what exactly he did in Artsakh. He wants to stow fear in the hearts and minds of Armenian people. That's what he does today in Sunik. That's what he does in Nerkin Hand. I traveled to Nerkin Hand with Garo Ghazarian and Arman Tatoyan for a fact-finding mission. We stood in Nerkin Hand. As you look around, you can hear the voices. You can hear them talking. You can hear them talking. I know. And you're going to send your children to school there? So this is a projection of power. And I think what we're seeing now on the ground in Tavush is an understanding that, wait a minute, this isn't about just drawing lines. There is more at play here. So I agree with you 100% that the revitalization, this recognition that there's an issue here, is very similar to the awakening that we saw in Jerusalem. In the Armenians, in the Tavush example, we're missing a vital element to this, a few vital elements. The ascension or the agreement of the people, which is what every democracy would want, number one. Number two, the absence of a true arbiter to delimit a border, whether that's the ICJ or a third party. And on top of it, what we see is a political, let me rephrase that, a military political process that is insistent upon pushing for territorial gains. Every single territorial concession that we have made to Azerbaijan since the end of the war has resulted in strategic positions for them to broadcast and project more power over Armenian villages, so that you, when you send your child to school, are thinking twice, will he be shot or will she be shot by a sniper? This is what people, we were walking with teachers that walk literally next to military posts. Արցախում նույնիսկ դպրոց կար, որի մուտքը փոխել էին, որպեսզի ուղիղ նշանառության տակ չլինեն, երեխաները հետնամուտքից էին գնում դպրոց։ Հիմա որպեսզի շատ նաև ձեր ժամանակը չտանեմ, այսպիսի մի ուտոպիստական հարց միգուցե լինի կամ երևի նաիվ թվա նաև այդ հարցը, փորձել եք այս թեմայով երկխոսության մեջ մտնել ներկայիս Հայաստանի կառավարության հետ, փորձել եք այս բոլոր փաստարկները միջազգային իրավունքի տեսանկյունից ներկայացնել եւ ելքեր գտնել, եղել է նման դեպք։ Եվ կամ հարցս այլ կերպ ձևակերպեմ, ինչու ներկայիս կառավարությունը, ներկայումս ինչու Հայաստանի Հանրապետությունը հաշվի չի նստում ձեզ հետ, ձեզ նման միջազգային իրավունքի այլ փորձագետների ու մասնագետների հետ, ովքեր բերում են ծանրակշիռ հիմնավորված փաստարկներ։ Գիտեք,
Ընդհանրապես այսպեսի ասենք թե քաղաքական կամ քաղաքականության վերաբերյալ հարցերը մի քիչ դժվար են պատասխանելու, որով իմ ասենք թե մասնակցությունս միջազգային իրավունքի ոլորտի մեջ է։ Եվ ինչպես կառավարությունները ասենք թե գաշխատին կամ որոշումներ կառնեն, վստահ եմ թե զանազան հարցեր կան, որ գաստեն այդ որոշումներով։ Գիտեմ, որ եւ որ միջազգային թադարանի կորձերը սկսան համաձայնություն կար, որ այսպեսի թադական կորձերը կարևոր են եւ տեսանք թե արդյունավետ էին եւ արդյունավետ են, որով կտեսնանք այդպեսի ասենք հաղթանակներ եւ կան վստահ եմ թե մասնակիցներ ոչ թե Սփյուռքի մեջ, պարզապես Հայաստանի մեջ ալ կան մասնակիցներ, որ արդեն այսպեսի, ասենք թե փաստարկներ հանրության հրամցուցած են, գնալալ կառավարության հրամցուցած են, դժբախտաբար կարծես թե այս, ասենք թե կորձընթացը ունի դժվար հարց մնե շիդագը from a as a lawyer to kind of think through what the political aspects or what Ես լրիվ հասկանում եմ, բայց այստեղ մի քիչ ավելի էլի նաիվ հարց է համարում դա, որովհետև ընդունում եմ, հասկանում եմ, պետությունը պիտի ինքը ցանկություն ունենա, ընդ որում հարցս քաղաքական չէ, ենթատեքստ չունի։ Ցանկացած պետություն ինքը պիտի ցանկություն ունենա միջազգային փորձը սեփական երկրում կիրառելու։ Այստեղ ավելի ընդհանրական եթե դարձնենք հարցը, որը կլինի մեր Սփյուռքի անելիքը հանուն մեր պետության, որովհետև էլի գալիս եմ առաջին հարցերին, մեր պետությունը հրաժարվում է պահանջատիրությունից, մեր պետությունը հրաժարվում է սեղանին 4 ձեռքով խփելուց, մեր պետությունը օբյեկտիվորեն չի կարող չունի այնքան ուժեղ բանակ, որ կանգնի Ադրբեջանին դեմ հանդիման, որովհետև Ադրբեջանի թիկունքում Թուրքիայից բացի նաև այլ խողովակներ ու այլ ուժեր են, հավանաբար շատերի մասին նույնիսկ չգիտենք էլ, բայց այս պարագայում Սփյուռքը անհատ գործիչները, ձեզ նման գործիչները, ինչ կարող են անել հանուն Հայաստանի Հանրապետության։ It is an excellent question. I think many experts ask that question, and many experts have tried and are trying. I think one of them, in this particular instance, I think one thing that's really important is the experience, not only of lawyers, but of historians. In this particular context, when we talk about, let's say, Tavush, for example, it's really important to kind of see what the international experience, and we've seen that appeasement, which is what we are seeing now, right, where there is constant concessions of territory. Appeasement has never worked, and this is really kind of an interesting point. And this is something where the diaspora's experience and individual, we are one nation. This is really important to remember. And I think that some of these themes are also dividing the nation. They are, when we think about what is our national program. There's two really kind of important theories out there in the world where you look at a state like a Westphalian model, and you say that the state is just these borders. Inside these borders, that's the state. That's the model that Europe has been trying to sell, or Washington has been trying to sell Armenia. The problem is that when you have a nation that is naturally bigger than that, which has cultural heritage bigger than that, which has an international experience of suffering and consequences of genocide that's bigger than that, the model doesn't fit. This idea of saying that this is our state and the rest of it doesn't matter doesn't fit, because the victims of genocide, and we're sitting here talking during the week of genocide remembrance, the victims of genocide have a lot to teach about how that happens, what the consequences of that are. One of the biggest lessons is the fact that appeasement doesn't work. This is an internationally recognized issue. It didn't work with Hitler. It did not work with Imperial Japan. It did not work to stop the Hutus in Rwanda from committing genocide. And it's not going to work here. It's not going to stop Aliyev. There is no way that giving up more
is going to stop Aliyev's march. And what's really important there to understand is that if we look at the evidentiary record, not of the world, let's just look at the evidentiary record of the reality that we're in the last 3 years. Artsakh was ceded one way or another. It did not bring peace. Nerkin Hand, Shurnuch, various other Ishkhanasar, the list can go on, and it is going on. Ու շատ կան դեռ նոր պահանջներ, որոնք դեռ չենք էլ անդրադարձել։ Appeasement doesn't work, and what's really important to understand is that appeasement has not worked in this context. Like, if appeasement works here, it would be a historical moment, because it has never worked. It has never worked. And yet, you know, and I say that not from a political angle, but from a historical model of how states prevent actions against them on their borders. I mean, this is an international law issue that has many contours. Like I mentioned earlier, the human rights contour, which is not being considered. But then the method being implemented is a method that has constantly failed. In fact, you know, when we think about 1939 and the Munich Agreement, you know, Neville Chamberlain, who was the Prime Minister of Britain at the time, signed the Munich Agreement, which allowed Hitler to take. And his argument was, we will give Hitler this because he promised that he's done. Well, we've heard that story. At narrative arten hlisadzeng mikani ankam. And this is why Churchill's ascension to power in Great Britain was related exactly to this issue, because he drew the line saying appeasement doesn't work. We have to find other mechanisms. Now, those other mechanisms are many. They're complicated. I understand that, but running a country is a complicated thing. But when you implement a process that doesn't work, that is clearly not working. Not only does it not work historically, but it is not working here. Creativity is important. Other angles are important. And there are international legal principles that have been put on the table that have been ignored. And I have to say, ցեղասպանության վերաբերյալով, այս Արցախի ցեղասպանությունը 2023-ի 2016 թվականի քարորիա բادرազմեն ամիջապես վերջ միջազգային փաստաբաններ Հայաստանում եւ Սփյուռքում քրավոր pamphletներ պատրաստեցին եւ փաստարկներ պատրաստեցին, ինչու նկատեցին, որ այդ թեփքերը, որ կգադարվեին ժողովուրդ անձնավորություններու թեմ, բարձ մարտահրավերություն չէին, ցեղասպանության նշաններ էին։ Կոնկրետ փաստարկներով նույնիսկ անդրադառնում էին դրան։ Ուրեմն եւ ուրեմն երբ որ այսօր ունենք հասկացողություն Հայաստանի մեջ եւ Սփյուռքի մեջ ալ, որ appeasement-ի սկզբունքը անհաջող քայլ մնե պետության համար, շատ ուշադրությամբ պետք է մոտենանք այդ հարցին եւ գտեսնանք այդ արդյունքները, Եդևի գտեսնանք եւ դժբախտաբար ասենք թե բադաս ուրեմն ինչ, գիտես, ադիգա շատ բարձ հարց մնե, երբ որ մարդ սխալ քայլ գարնե եւ կորձընթացը գսկսի, որ արդյունավետ պիտի չլա, ուրեմն ինչի հարցը չէ, որ եկեք շարունակենք այդ կորձընթացը, չենք կրնար։ Պետք է մոտենանք, ինչպես որ շատերը հիմա գսեն, ավելի ասենք թե այսպեսի հասկացողության հիմքերով վրա, որ Ալիևի քայլերը մղված են, ինչպես անգլերեն գսեն colonization-ի. He's not finished talking about Western Azerbaijan. Հետաքրքրական բանը կա, որ on the website երբ որ integration-ի մասին գխոսեր Ալիևի, իրենց website-ի վրա app-ը ստեղծել էին reintegration-ի համար, որ եղեր Արցախի հայությունը գրնա երթալ այդ website-ին եւ արձանագրվել, որ դառնան Ադրբեջանի քաղաքացիներ։ Ճիշտ այդ tab-ին գողքը գար ուրիշ tab, Western Azerbaijan։ Արեմդյան Ադրբեջանի tab-ը։ Մարդ պետք է մտածի,
երբ որ խաղապարը արդեն հայտնի է, երբ որ քայլերը արդեն հայտնի են, խոչընդոտը այդ նույն բան քայլերով շարունակելը is not going to produce the results, unfortunately. Շնորհակալ եմ ձեզ այս հարցազրույցի համար, իրականում սխալ է սա հարցազրույց անվանելը, մեծ բաց դաս էր, դասախոսություն հարգելի հեռուստադիտողներ շատերիդ համար, ովքեր պարբերաբար հարցնում են, թե ինչ է տեղի ունենում։ Այս հարցազրույցից հետո ես ինձ համար գոնե մի այսպիսի եզրահանգման եմ գալիս եւ երկար ժամանակ նաեւ այդ ուղղությամբ ենք մտածում, մենք հասել ենք մի իրավիճակի, որ եթե գլոբալ համազգային սթափության չգանք, աշխարհով մեկ, եթե իսկապես հավատանք, որ 10 միլիոն հայ կա, ով հայ է իսկապես, պիտի արթնանանք, եթե դա չլինի, մենք ոչ միայն կդառնանք Ադրբեջանի գաղութ, այլ շատ ավելի վտանգավոր։ Մենք կարող ենք մեր սեփական երկրում, դուք դրան հայրենիք եք անվանում, Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, մենք կարող ենք ուղղակի ոչնչանալ։ Մեր տեսակը այլևս կարող է գոյություն չունենալ։ Հետևաբար մեզ պետք է պարզապես սթափվել, գիտակցման գալ, որ կազմակերպված աշխատանք է պետք նոր մարտահրավերներին դիմակայելու եւ պահանջատիրությունից չհրաժարվել է պետք նոր կորուստներ չունենալու համար։